Իշխան Զաքարյանը ԱԱԾ-ում ինչ գործով է հարցաքննվել։ Ընտրակաշարտների հետ կապված հարուցված գործով։ Եվ ինչ հարցեր են ուղղվել, ինչ է ասել պարոն Զաքարյանը։ Ընդհանրապես բովանդակային առումով չեմ կարող բացահայտել, որովհետև նախաքննական գաղտնիքի հետ կապված խնդիր ունենք, այսինքն չեմ կարող ցուցմունքի բովանդակություն եւ դիրքորոշում հայտնել, գործը վերաբերվել է դրան, այսինքն հարցաքննությունը, հարցաքննվել է վկայի կարգավիճակով, բայց կասկածյալ իրավունքներով, քանի որ իրեն ուղված կասկած կար, մասնակցություն հնարավոր է ունեցած լինի, հարցաքննությունը տևել է մոտ 4 ժամ։ Իսկ ինքը չի ընդունում պարոն Զաքարյանը այդ կաշառքի հետ կապված, ի վերջո ինքն է, չէ՞, եղել շտաբի պետը ԲՀԿ-ի 2017-ի խորհրդարանական ընտրությունների։ Իսկ խորհրդման հետ կապված բան չասեմ, հա, երբ որ հնարավոր կլինի, երբ որ թույլատրելի կլինի, ամեն ինչ կասեմ ձեզ, բայց խախտեմ այդ կարգը։ Իսկ հնարավոր է, որ նա, այսինքն, դառնա կասկածյալ ՎԿ-ից հաշվառներով, որ դուք ասացի, կասկածյալի իրավունքներով է հարցակնվել։ Քանի որ հենց նշեցիք, ինքը, այսինքն, զբաղվել է որոշակի գործունեությամբ, շտաբի ղեկավարն է եղել, այդ առումով ունեցել են որոշակի կասկածներ, ես կարծում եմ, որ դրանք կփարատվեն։ Կասկածյալի կարգավիճակ չի ձեռք բերի, այսինքն։ Իմ կարծիքով ոչ, բայց քննությունը ցույց կտա։ Եվ 3 առավոտյանը նրա տունն է խուզարկության ենթարկվել։ Այո, պատանի որոշումով խուզարկությունը տեղ ունեց։ Ինչ որ բաներ հայտնաբերվել են, արգրավել են։ Ամենը իրեն պատկանող օրինական զենքերը, հրացաններ, որսորդական հրացաններ, ուրիշ ոչ մի բան։ Նրանք արգրավել են այդ զենքերը։ Այո, այո, դրանք է ստուգման կենթարկվեն եւ կարծում եմ կվերադարձվեն։ Իսկ այլ բան, համակարգիչ, հեռախոս։ Չէ։